24 TV եթերում մամուլի տեսությունն է՝ բարև ձեզ։ Ժողովուրդ թորաթերթը գրում է. Երեք հայաստանի սահմաններին եւ նաեւ Արցախում լարված իրավիճակեր։ Ադրբեջանական կողմը ոչ միայն փորձել է առաջանալ Հակարիի կամ մջջուղությամբ ու դրոշ տեղադրել, այլև կրակել է Սյունիքի դիրքերի ուղությամբ, վիրավորելով Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցին, ղիրառելով ԱԹՍ, իսկ ինչով էլ զբաղված Հայաստանի Հանրապետության կառավարությունն ու ազգային ժողովը։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները լուրջ դեմքով խորհրդարանում քննարկում էին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի 2022 թվականի կատարողականի արդյունքները, չմորանալով քննադատել նաև ամդիմությանը հին ու նորի համեմատություն անելով։ 3.0-ը Նիկոլ Փաշինյանը խորհրդարանում էր՝ «Օրվա վերջում արդեն քննադատում էր մեր ģերբը եւ պետական խորհրդանիշները։ Առաջարկում էր այդ կերպ ավարտել Հայաստանի Հանրապետության օրները»։ 3 ազգային ժողովի նիստը ցկվեց մինչև 20.00-ն։ Կպականներն ավարտեցին արագ ռաշտապեն դիլիջան այտեղ մեկնարկում է կպ քաղաքական ժողովը հraparak thertə գնում է երեք ադրբեջանցիների հակարեիի կամրջի հայաստանյան հատվածում առաջխաղացումից հետո արցախի տեղեկատվական շտաբը հաղորդեց որ ադրբեջանցիներն արկելել են հումանիտար բեռների տեղափոխում ն արցախ Ադրբեջանական ռամմում գրվեց, որ հայկական կողմից կրակել են իրենց սահմանապահների վրա Լաչինի անցակետում, ուստի իրենք փակել են անցակետը բոլոր տեսակի մարդասիրական փոխադրումների համար, այնքան ժամանակ մինչև որ հստակ մի չադեպը, եւ ամբողջական կհետakhնվի միջադեպը, եւ հայկական կողմը կվաճայի մեгавориն։ Չնայած ժամերած դրոշը հանվեց, սակայն Բեռների մուտքն այդպես էլ չթույլատրվեց։ Հարաբարակ թերթի Արցախի աղբյուրներն այս երկու միջադեպերի միջև ուղիղ կապ են տեսնում եւ կասկածում են, որ հայկական իշխանությունները միտումնավոր է սադրել սրել իրավիճակը, ինչի հետևանքով էլ ադրբեջանցիները նման որոշում են կայացրել, որը ըստ ինչ որ ժամանակ հետո լեգիմիտացվի Արցախն ադրբեջանին հանձնելու որոշումը։ Արցախցիները տարօրինակ են համարում, որ Նիկոլ Փաշինյանը, որ հրաપરાկային հայտարարեց, թե 70% -ի համար պատերազմ չի հայտարարելու, բանակին հրահանգել է քռիֆտալ 10-ից 20 մետր համար, ինչի արդյունքում էլ ադրբեջանցիները փակեցին անցակետը։ Երեք տեղեկություն կա նաև, որ թեժ փոխհրաձուկությունը տեղի ունեցել ադրբեջանական կողմը հրետանի եկիր առել։ Ժողովուրդ թերթը գրում է. Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը Ռուսաստանի Դաշնության գլխավոր դատախազ Իգոր Կրասնովի հราวերով մասնակցում է Սանկտ Պետերբուրգի 26-րդ միջազգային տնտեսական համաժողովին։ Համաժողովի շրջանակում Աննա Վարդապետյանը հանդիպել է Ռուսաստանի Դաշնության գլխավոր դատախազ Իգոր Կրասնովին եւ քննարկել երկու տեղ հետաքրքրություն ունեցող հարցերի շրջանակ։ Իգոր Կրասնովը շնորակալություն է հայտնել Աննա Վարդապետյանին կառուցողական մտածմամբ եւ վերահաստատել իր պատրաստակամությունը խորացնելու մի շարք սկզբունքային ուղություններով ու կոնկրետ գործերով երկու երկրների իրավապահ համամինների միջև համագործակցությունը։ Վերանայել արկա մտեցումները օրաթերթը գրում է Նկատենք, որ հեղափոխությունից հետո քաղաքական հետապնդումներից խուսափելու նպատակով Ռուսաստանի դաշնությունում հաստատվեցին նախկին պաշտոնատար անձինք, այդ թվում 1 տոննա թմրանյութի գործով հետախուզման մեջ գտնվող Միհրան Պողոսյանը, որի հանձման եւ մյուս պաշտոնյաների արտահանման հարցն էլ բարձրացրել է դատախազը։ Հարաբերակ թերթը գրում է. Մի քանի օր առաջ գրել էին, որ Հայաստանի հանրապետության իրավապահ մարմինների եւ ռուսգործընկերների միջև բանակցություններ են ընթանում։ Հայաստան βέρվող կոկաինի պատմությանն առնչություն ունեցող ՀՀԿ-ական նախին ապդգամավոր Միհրան Պողոսյանին արտահաննելու շուրջ։ Եվ այդ մասին ազգային անվտանգության ծառայության տնօրենը հայտարարել էր ազգային ժողովում փակ քննարկման ժամանակ վստահեցնելով, որ Պողոսյանին ռուսական կողմը հանձնելու է։ Իհարկե 2018 թվականից հետո բազмаթիվ դեպքեր են եղել, երբ Հայաստանը պահանջել է այս կամ այն անձին հանձնել Հայաստանի հանրապետության իրավապահ մարմիններին եւ մերժվել է, սակայն հ հարաբարակ թերթն իր աղբյուրներից տեղեկացել է, որ Ռուսաստանի դաշնությունն այս անգամ համաձայնել է արտահանձնել, քանի որ որոշել են Պողոսյանին փոխանակել Հայաստանում վերջերս բռնված մի օրենքով գողի հետ, որին Ռուսաստանը շատ է ուզում ստանալ: Հարաբարակ թերթը պարզել է, որ խոսքն Արսեն Մկրտչյանի, Արսեն Երևանսկու մասին է, որին ձերբակալել են այս տարվա մայիսի 30-ին։ Նրա փաստաբանն այս օրերին հայտարարել էր, որ Արսեն Երևանսկու նկատմամբ հետախուզում է հայտարարվել Ռուսաստանում հալուցված քրեական գործի հիման վրա։ Ժողովուրդ թերթը գրում է. Ժողովուրդ թորաթերթի բացառիկ տեղեկությունների համաձայն Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանի քաղաքացիական պալատի դատավոր Տիգրան Պետրոսյանը, որի մասով բարձրագույն դատական խորհուրդը կարգապահական վարույթ է հարուցել, դիմել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով Օրաթեթին հասած տեղեկությունների համաձայն դատավոր Տիգրան Պետրոսյանը դիմել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով՝ պահանջելով վարույթ հարուցել բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանի եւ արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանի գործունեության մասով եւ պարզել թե արդյոք այն ինչ անում են երկու կերներ բարձրագույն դատական խորհրդի նախագահն ու արդարադատության նախարարը շահերի բախում չէ ըստ դատավորի երկու կեր մեծը բարձրագույն դատական խորհրդի նախագահն ու արդարադատության նախարարը վարույթներ Իվերչո ինը սկզբունքով են ընդտրվում դատավորների նկատմամբ валюտները ըստ Պետրոսյանի դիմումի Վճռաբեկ դատարանն շատ դատավորների որոշումների հետևանքով ՄիԱդը ընդեմ Հայաստանի որոշումներ է կայացրել սակայն Բարսաղույն դատական խորհուրդը որոշել են դեմ Հայաստանի ՄիԱդի որոշման համար արտահանադատության նախարարի դիմումի հիման վրա կալկապական валюտ հարուցել Վճռաբեկի դատավորներ Արտակ Բարսեղյանի եւ իր նկատմամբ ինչը խիստ կասկածելի է Ժողովուրդ թորաթերթը գրում են։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանը Թերևս ամենանհասանելի նախարարներից է լրատվամիջոցների համար։ Վերջինս իր նշանակման օրվանից գծե թե մեշտապես խուսափել է պատասխանել լրագրողների հարցերին։ Արարատ Միրզոյանի ղեկավարած կառույցն էլ հավանաբար հետևելով իր օրինակին փակել լրագրողների համար։ Արտգործնախարարությունից հազվադեպ են պատասխանում զանգերին, իսկ գրավոր հարցումներին էլ պատասխանում են ամիսներ անց։ Պարզվում է, Արտաքին գործերի նախարարությունը Սևերի սպիտակների քաղաքականությամբ է առաջնորդվում լրատվամիջոցների դեպքում, ո՞նի սիրելի ու ո՞րտեղ սիրելի լրատվամիջոցների ցուցակ։ Երեկ սառավել սա ընդգծվեց, երբ պարզ դարձավ, որ Արտաքին գործերի նախարարությունը կազմակերպել է Հայաստանում հավատարմագրված դեսպանատներին ներկայացուցիչների և միխում լրագրողների այցը երάσխ, որը մի քանի օր է ճշնամուտի իրախում է հայտնվել կոստներ են այդ ուղությամբ։ Ժողովուրդ թօթերթի տեղեկություններով հատուկեն լրագրողների են տարել երասը։ Ժողովուրդ թօթերթին չեն հրավիրել եւ պարզել են, որ լրատվամիջոցների ներդրումն արել է փոխնախարար Վահան Կոստանյանը, նախարար Միրզոյանի անունից։ Ժողովուրդ թօթերթի աղբյուրների փոխանցմամբ յուրային եւ ոչ յուրային լրատվամիջոցների ցանկ նրան կազմել է հանային կապերի եւ տեղեկատվության կենտրոն ՊՈԱԿը, որը հանրության առավել հայտնի է ֆեյքերի ՊՈԱ կանոնով։ Հավանաբար Ժողովուրդ թօթերթի աղմկահարույց հայտումներ այդ կառոցի գործունեության մասին դուր չեն եկել նրանց ինչի պատճառով հայտնվել են սեր ցուցակում գրել է ժողովուրդ թորաթերթը այս պիսիններ մամոնն այսօր կհանդիպենք